Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության աջակցությամբ պարբերաբար կազմակերպվող դասընթացները արդեն ավանդույթ են դարձել և կարևոր նշանակություն ունեն երիտասարդների համար։ Դասընթացները երիտասարդների հետ հիմնականում անց են կացնում Երևանի ժամանած մասնագետները, իսկ երիտասարդները այստեղ կան Արցախի տարբեր շրջաններից ու գյուղերից։ Նրանց բոլորին միավորելու այստեղ է բերել ինչ-որ նոր բան սովորելու, իմանալու, ինչպես նաև եղած գիտելիքները ավելի ճիշտ և հմտորեն ուղղորդելու և կառավարելու ցանկությունը։ Առաջին մեր այցը նոյեմբերի ամսին ավելի առաջնորդության մի քիչ տենց տեսական չասեմ, բայց թեման ընդհանուր էր. առաջնորդություն, մոտիվացիա, ժամանակի կառավարում և այլն։ Բայց հենց նոյեմբերի ամսի սկզբին մենք որոշեցինք, որ առաջադրանքը և խնդիրը մասնակիցների առաջ դնենք այնպիսին, որ կարողանան ինչ-որ մի գործնական կոնկրետ պրոդուկտ ստանան վերջում և խմբերի բաժանվեցին ըստ իրենց ցանկության, նախասիրությունների և այլն, խմբերի բաժանվեցին և ստեղծեցին գաղափար, որը կարողացան զարգացնել, պրոյեկտ ներկայացնելու և այդ պրոյեկտը իրականություն դարձնելու նպատակով։ Առաջադրանքներ նաև, որպեսզի այդ պրոյեկտները լինեն բխող համայնքի կարիքներից, որպեսզի գործնական լինի, իրագործելի լինի, կարողանան հասարակությանը օգտակար լինեն տարբեր թեմաների, տարբեր ոլորտների շրջանակներում։ Երկրորդ հանդիպումը դեկտեմբերի վերջին էր, որը ռազմավարության պլանավորումն էր, ավելի հստակ կոնկրետ իրենց ծրագիրը մշակել ռազմավարության կանոնների շրջանակներում։ Մշակեցին տեսլական, առաքելություն, նպատակներ, խնդիրներ, ենթանպատակներ և այլն, թե և action plan-ը ասած, այսինքն գործողությունների պլանավորումը քայլ առ քայլ ինչ պետք է անեն։ Այս մեր երրորդ հանդիպումը պրոյեկտների կառավարումն էր, այսինքն ինչպես պրոյեկտը ներկայացնեն, որպեսզի իրենքը հավանության արժանանա, կամ գոնե հավանականությունը մեծ լինի, որ հավանության արժանանա։ Հիմնականում մենք խոսեցինք պրոյեկտների այս մեր հանդիպման ժամանակ պլանավորման մասին, խոսեցինք շուրջա ռիսկերի կառավարում, նաև շահագրգիր կողմերի դերակատարների պլանավորում, գնահատում և այլն, կարիքների գնահատում։ Այսինքն այդ անցած ապրիլից մինչև նոյեմբեր սենց մենք փորձում էինք ավելի լավ մշակել, ինքը լինի և տեղին, թե Արցախի, թե Ստեփանակերտի, թե հասարակության համար, այսինքն ծրագրերը ոչ թե հենց այսպես վիրտուալ օդում լինեն, այլ լինեն կարիքներից բխող և բացի այդ նաև լինի տեղին և օգտակար մասնակիցների համար, երիտասարդության համար։ Դասընթացների ընթացքում դասընթացավարը երիտասարդներին տալիս է առաջադրանքը, իսկ նրանք լուծման ձևերն են առաջարկում։ Բացի նրանից, որ այս դասընթացներին մասնակցող երիտասարդները հմտություններ են սովորում, նրանք այստեղ նաև իրենց երազանքներին են կյանք տալիս։ Առաջին օրը խմբակային խաղեր էին, խաղերի միջոցով արտակը չգիտեմ ոնց է արել, որ ստացվելա մենք մեր երազանքները սկսել ենք արտահայտել։ Կարող այդ երազանքը ամեն մեկի մեջ է, կա երազանք, որ երազում է ինչ-որ մի բան, իսկ իմ երազանքը այդ սպա կենտրոնը։ Կարծում եմ մեր քաղաքում չկա տենց կանանց համար զուտ սպա, չգիտեմ, Մերսում կամ հոգեբանական ինչ-որ կենտրոն։ Այդ սպա կենտրոնը ուզում եմ, որ լինի ոչ միայն վարսահարդարը ուղղակի կատարի իր աշխատանքը ու փող վաստակի։ Նման գեղեցկության սրահներ մեր քաղաքում շատ-շատ են, կարելի է ավելի բարձր մակարդակի ստեղծել, զգացի, որ ինքը շատ նոր միտք է և հետաքրքրված են այդ թեմայով, իսկ արտակի միջոցով, որ ինքը օգնում է մեզ, թե ոնց կարելի է սկսել բիզնեսը, որպեսզի ինքը շահավետ լինի։ Մասնակիցներից Արթուր Գրիգորյանը օրինակ իր խմբի հետ աշխատում է համայնքներում ቱրիզմի զարգացման նախագծի վրա։ Մեր ծրագիրը, ուրեմն, ագրոቱրիզմի և էկոቱրիզմի զարգացումը Արցախի համայնքներում, մասնավորապես ժամանակակից համայնքներում և այն համայնքներում, որ այդ պոտենցիալը շատ մեծ է։ Մենք կոնկրետ օրինակը Մարտակերտի շրջանի Հաթեր գյուղի օրինակով ենք վերում, որովհետև դեռ կա հսկայական պոտենցիալ էկոቱրիզմի և ագրոቱրիզմի զարգացման մասով, և Հաթերքի օրինակով Արցախի այլ համայնքներ, որտեղ կա այդ պոտենցիալը, զարգացնենք և տեղում կրեատիվ մտածելակերպ ունեցող զարգացած երիտասարդների ներգրավման միջոցով
հասնել համայնքների զարգացման եւ տնտեսական աշխուժացման։ Էկոտուրիզմի եւ ագրոտուրիզմի զարգացումը երկու նպատակ է հետապնդում. առաջինը տնտեսական զարգացում եւ աշխուժացում համայնքներում եւ երկրորդ Արցախի ճանաչելիության բարձրացում, որ բնականաբար այցելուն զբոսաշրջիկ եթե գոհ մնաց Արցախից, կունենանք Արցախի ճանաչման ուղղված եւս մեկ փոքրիկ քայլ առաջ։ Դասընթացների կարևորությունը կանում էր նրանում, որ խումբը, որ պատահաբար էր այսպես ասած հավաքվել, արդյունքում դարձավ թիմ եւ ունեցանք ընդհանուր մեկ նպատակ, եւ թիմը փորձում է այդ ուղղությամբ շարժվել, որ կարողանանք ծրագիրը կյանքի կոչել, որը բավականին դժվար է լինելու, բայց այնուամենայնիվ հնարավորությունը կա։ Դասընթացի միջոցով կարողացանք հիմով հասկանալ մեր հնարավորությունները, մեր խնդիրները, թե ինչ է պետք, որ քալից հետո ինչ պետք է արվի, որպեսզի կարողանանք հասնենք ծրագրի վերջնական իրագործմանը, եւ դեղ շատ կարեւոր է լինելու նաեւ պետական աջակցությունը, քանի որ համայնքներում զարգացման համար շատ կարիք կա պետական աջակցության, եւ արտոնյալ վարկերի տեսքով, եւ բարձրորակ խորհրդատվության տեսքով, եւ այս դասընթացները այդ խորհրդատվության բաժիններից մեկն էին, եւ կարեւոր է նաեւ նրանով, որ ընդհանուր կարողացանք այլ խելացի երիտասարդներ եւս ներգրավել, որ կապ չունի միացին կանենք այդ ծրագիրը, թե չէ ամեն մեկ իր համայնքում անելով էլ կյանքի կոչելով այդ ծրագիրը, ունենանք այն իրագործված նպատակը, որը մենք հետապնդել ենք ի սկզբանե։ Իզա Նազարյանը շատ կարևոր է համարում մասնագիտական կողմնորոշման խնդիրը։ Դասընթացավարը ինքը առաջի դասընթացի ժամանակ առաջարկեց մեզ լուծել համայնքի խնդիր, ավելի շատ սոցիալական, քան բիզնես գաղափար, առաջարկել, որ խնդիրներ կլուծի ինչ-որ պրոյեկտ։ Մտածեցինք, բաժանվեցինք խմբերի, մեր խումբը որոշեց զբաղվի մասնագիտական կողմնորոշմամբ։ Փորձում ենք ստեղծել մի կենտրոն, որը կզբաղվի ոչ միայն երեխաների, այլ նաև մեծահասակների, չեմ ուզում ասել, մեծահասակների եւ հասուն մարդկանց մասնագիտական կողմնորոշմամբ, որովհետեւ միգուցե մի քիչ էլ փոխել մտածելակերպ, որ ոչ մի տարիքում սխալ չի փոխել մասնագիտությունը։ Մեր պրոյեկտը ուզում էր աշխատել սկզում երեխաների հետ, որոնք որ դպրոցում են։ Այսինքն, երբ որ գալիս է 9-րդ կամ 10-րդ դասան, երբ որ պետք է կողմնորոշվել, երեխան առաջին հերթին հիմնականում մեծամասնությունը, եթե չեն ունենում փոքր խմբակներից հետաքրքրությունը, դիմում է ծնողի խորհրդին։ Ծնողը խորհուրդը տալիս է, ինչ որ ինքը մտածում է այդ պահին իր երեխայի համար արժանի մասնագիտությունը կամ միգուցե ակտուալ է այդ պահին, բայց հարցն է, որ ինչքանով ծնողի տեսածով ակտուալ, ինչքանով իր երեխայի հմտությունը գիտելիքը բավարարում է այդ ակտուալության։ Այսօր մենք գիտենք, որ ակտուալ է դառնալ ծրագրավորող, բայց եթե ձեր երեխան ինքը ավելի շատ հումանիտար հմտություն ու գիտելիք ունի, սխալ է իրան ուղարկել ավելի շատ դեպի մաթեմատիկա կամ ինչ-որ բնագիտական առարկաներ, հետո դառնալ ծրագրավորող ու չկարողանալ այդ կոդերը գրել։ Իզա Նազարյանը շատ կարևոր է համարում մասնագիտական կողմնորոշման խնդիրը։ Ստացած գիտելիքները դասընթացների մասնակիցներին օգտակար կլինեն ամենուր։ Արտակ Ալոյանը ավելի քան համոզված է։ Սովորած իրեն կարող են ամենտեղ կիրառել, որով այդ հենց այնպես չեմ ասում ամենտեղ, որտեվ նույն այդ վերջին էս մեր հունվարի թեմա պրոյեկտների կառավարումը ինքը կիրառելի է եւ օգտակար է բոլոր ոլորտներում, բառացիորեն բոլոր ոլորտներում, որ ցանկացած ինչ որ մի գործ ինքը պրոյեկտ է ենառում, որ ունի սկիզբ, ունի ավարտ, ունի ընթացիկ պլանավորում, իրագործում, ամփոփում եւ այլն։ Իրենք կարող են կիրառել իրենց մասնագիտական աճում, իրենք կարող են կիրառել իրենց ապագա գործում, զբաղվածության մեջ, կարիերայի զարգացման, միջանձնային շփման, զարգացման եւ այլնի անձնային զարգացման, չգիտեմ, արտերկրում սովորելու, ինչպես նաեւ հետ վերադառնալու, կիրառելու այստեղ։ Դասընթացավար Արտակ Ալոյանը խոստովանում է, զարմացած ու հիացած է արցախցի երիտասարդների ունեցած տաղանդով եւ երևակայությամբ։ Հիացած եմ ուղղակի արցախի երիտասարդությունով այն առումով, որ թե իրենց պատրաստվածությունը, թե հասուն լինելը, թե անձնական իրենց վրակավորումները եւ այլն։ Իսկ հետաքրքրությունը կարող եմ ասել մեծ է, նախ նույն մասնակիցները, որոնք առաջին, երկրորդ եւ երրորդ անգամ եկան, գրեթե նույնն է, 90%-ը, 85-90%-ը նույն մարդիկ են եկել։ Այսինքն, այդ շարունակականությունը, հետևողականությունը կարողացել ենք մենք պահել։ Հետաքրքրված են առումով, որ իրենց մոտիվացիան այնքան բարձր էր, որ 2.5 օրվա ընթացքում իրենք քրտնաջան աշխատանք են արել, ջանք են գործադրել, որպեսզի այդ ծրագիրը կարողանան վերջնական ներկայացնել։ Սա արդեն երրորդ նման դասընթացն է, բայց վերջինը չէ, գոհ են թե մասնակիցները եւ թե դասընթացավարները, ուստի դրանք շարունակական են լինելու։